Բարև բոլորին։ Երկար ընդմիջումից հետո հնարավորություն ստեղծվեց ճամփորդել։ Ու հիմա ես գտնվում եմ Լոռի մարզում։ Իսկ ավելի կոնկրետ՝ Միրոպե Գյուլակարակում։ Այո, Գյուլակարակում եմ գտնվում և մասնակցում եմ Տրնդեզի փառատոնին, այսօր փետրվարի 13-ն է, և այստեղ կարող եք տեսնել, որ ուրեմն գյուղերը այստեղի այդ Վարդաբլուր, Ամրակից, Գյուլակարակը հյուրասիրություն են կազմակերպել և վաճառք, և իրար մեջ մրցում են, թե ով պետք է առաջի տեղը գրավի, ասեմ, որ Ամրակիցը գյուղը առաջի տեղը գրավեց իր հյուրասիրությունով, իր երաժշտությունով, իր պարու երգով։ Ափսոս, որ մենք մի քիչ ուշ հասանք, այդ պարն ու երգը չլսեցինք, չտեսանք։ Հիմա սպասում ենք, որ կրակը պետք է վառեն, այսա մի կես ժամից, ու արդեն սկսվի իսկական Տրնդեզը։ Դե գիտենք, որ եթե զուգահեռ քաշենք Տրնդեզը, դա ոնց որ Valentine Day է լինի սիրահարների տոն, որ այդ կրակի վրա տենց ձեր բռնած պետք է թռնեն, ու եթե այդ ձեռքերը տենց միացրած մնում է, ուրեմն ապին և ամուր ընտանիք կկազմեն։ Սենց խաղեր էին կազմակերպել երեխաների համար։ Ափսոս, որ ես այդ տարիքի շուտվանից դուրս եմ եկել, թե չէ ես գիժ եմ տես բաների համար, ուղակի կողքից նայեցի։ Շատ լավ են կազմակերպել, ասեցին, որ առաջի անգամ է, որ սենց լայնամասշտաբ է նշվում Տրնդեզը այս Գյուլակարակում։ Այս մասն էլ ուզում եմ ցույց տամ, վանքը 14 տարի վանքա, շատ ինձ դուր եկավ, իմինը որը ստավրացի արած չի, և պատմություն կա այս վանքի հետ կապված, դու մի ասի, էտերն ու ծառագինուն հենց ստեղ են նկարահանել, Ֆրոնզիկը որ չոքերի վրա է նստում ու սկսում աղոթել, այդ մասը կակրաս այս վանքի հենց մեջն են նկարել, գյուղը, Գյուլակարակ, հերճապես սովորեցի, բնությունը տեսնում եք, էլի իր գեղեցկությունը կա, չնայած որ ձմեռ է, այս հենց կարելի է և ձիքշել, նակնել երեկ ես նայել էի, 16 աստիճան ցույց տվեց, բայց եկանք ցուրտ քամի, հիմա նոր մի քիչ տաքացա, բարև դուրս եկավ, միջև ստեղ գալը գնացինք Ամրակից գյուղ, ընդեղի Սուրբ Նիկոլայ վանքը տեսանք, հրաշք շատ գեղեցիկ ռուսական եկեղեցի, ռուսական եկեղեցի է, կուպլներով, ափսոս, որ ինքը քանդվել է երկրաշարժից, և ասեցին, որ մեծ գումար է պետք, որ վերականգնեն, բայց երևի ապագայում կարվի, հետո գնացինք Վարդաբլուրի գյուղ, ընդեղ էլ կան լճեր, ընդեղ էլ մտածվեցին լճերի մոտ, ընդեղ մի հատ կամուրջ կա, որ այդ լճի մեջտեղը մի հատ կղզի է, և այդ կամուրջով կարելի է տեղափոխվել, ես իհարկե չգնացի հարգելի պատճառներով, դե Հենխնձորեսկի կամուրջն ես չհաղթահարեցի, սա ընդհանրապես չէի գնա, որովհետև որ այդ կալոնաները տեսա ջրի մեջ մտած, որ մի 4 հատ արմատուրայի վրա էր կանգնած, ասի չէ, փորձանքից հեռու, այդ ձևի, հետո եկանք ստեղ, հիմա էտա սպասում են կրակը վառեն, կրակը կվառեն, երևի կցայտկոտենք, հետո կամաց-կամաց կհավաքվենք և կվերադառնանք Երևան։ Այս էլ Գյուլակարակը, չքնաղ Գյուլակարակ։
շատ հյուրասեր մարդիկ էին, ուրեմն այս բոլոր սեղանների վրա հյուրասիրություն ա դրած, ամեն ինչ, ուրեմն այս փեչերը որ վառվում են, փայտի փեչերա, կարտոշկան կտրտում են, այն որ ասում են պլեչ, ու տենց պլեչ են անում, հյուրասիրում են, ընդդեմ թթու կար, չիր, այն ինչ կար, տենց տարբեր բաներ, հա, թթուներ, տարբեր տեսակի թթուներ կար, որ մենք ես օրինակ ինձ համար նորություններ ու շատ համեղ էր եւ սրտանց մարդիկ հյուրասիրում էին։ Հետաքրքիր տեղ։ Էս էլ Տրնդեզի փառատոնը, դե ափսոս որ կրակը դեռ չի վառվում։ Այստեն կարող է հետո նորից նկարեմ, եթե մութը չընգնի, դրանից եմ վախում։ Այսքանը, դե լավ մնացեք, մինչ նոր հանդիպում։